2072 հանցագործության դեպք զինված ուժերում, 944-ով պակաս նախորդ տարվանից։ Զինվորական դատախազությունը 2021 ամփոփում է ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների դեպքերի նվազում արձանագրելով։ Զինվորական պաշտոնական հանցագործության դեպքերն են ավելացել։ Ամփոփիչ ձեկույցում զինդատախազը նշեց, սա պայմանավորված է ստորադա զինծառայողների կատարած հանցագործության հատկանիշներ պարունակող արարքների, այդ թվում զորամասի ինքնակամ լքելու դեպքերի մասին իրավապահ մարմիններին չհաղորդելու դեպքերի ավելացմամբ։ Հիմնական պատճառը հանդիսացել հետ պատերազմական իրավիճակը, դրա հետևանքով առաջացած զինվորական կարգապահության որոշակի անկումը, ինչպես նաև զինված ուժերի նոր ստորաբաժանումների ձևավորումն ու զինծառայողների վերաբաշխումը։ Հետ պատերազմական իրավիճակով և դրանով առաջացած բարդություններով է պայմանավորված նաև պատահարների թվի ավելացումը, որի հիմնական պատճառը կապված է զինված ուժերի տեղաշարժի ավելացմամբ, տեղակայման նոր վայրերի ձևավորման, այդ թվում մարտական դիրքերի կառուցման ու զբաղեցման հետ։ Առանձնապես ծանր հանցագործություններից 40-ը հակառակորդի կողմից սպանության փորձերն են եւ 10-ը հակառակորդի կողմից 4-ը ներքին սպանություններն են։ Ռազմական դրության ժամանակ արձանագրվել է բռնի գործողությունների 11 դեպք պետի նկատմամբ, 10-ը ստորադասի։ Զորամասը ծառայության վայր ինքնակամ թողնելու 280, դասալքության 34, պետի կողմից իշխանությունը չարաշահելու եւ անգործության 16 դեպք։ Հակառակորդի կողմից պետության տարածքային ամբողջականությունը խախտելու գործողությունները 11-ն են, եւ 1 առանձնապես ծանր հանցագործություն զինված ընդհարման ժամանակ միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի լուրջ խախտումներով։ Անցած տարի ծառայության հետ կապված հանգամանքներում մահացել է 42 զինծառայող։ Արձանագրվել են պատճառները՝ ներքին եւ հակառակորդի կողմից սպանություններ, զենքի օգտագործման եւ մարտական հերթապահության կանոնների խախտումներ, ինքնասպանության հասցնելու դեպքեր եւ ինքնասպանություններ, հիվանդություններ, ավտովթար եւ դժբախտ պատահարներ։ Նախապատրաստման և քրական գործի նախաքննության նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազների պահանջով հնարավորինս վեր են հանվել նշված բնույթի հանցագործություններ ծնող պատճառներն ու դրանց կատարմանը նպաստող պայմանները։ Ձեռնարկվել և ձեռնարկվում են դատախազական ներգործության միջոցներ, գրվում են միջտորթագրեր, հաղորդումներ և այլն։ Բացի այդ, որպես հանցագործությունների կանխարգելման արդյունավետ միջոց զինվորական դատախազության դատախազների կողմից հաճախակի զորամասերում, ինչպես պայական կազմի, այնպես էլ ժամկետային զինծառայողների շրջանում անցկացվում զրույց զեկույցներ։ Զինծառայության ժամանակ ոչ զինվորական կանոնադրությամբ, քրեական ենթամշակույթին բնորոշ բարքերով հարցեր կարգավորելու արատավոր երևույթը պետք է արմատախիլ արվի, շեշտեց գլխավոր դատախազը։ Իմ համար հատկապես բանակում զինված ուժերում այս նույն վերնագրի տակ են մտնում բոլոր այն դեպքերը, երբ որ զինվորները տևական ժամանակ իրար մեջ ոչ զինվորական կանոնադրությամբ, այլ օրենքներով փորձել են իրար մեջ հարցեր կարգավորել և դա բերել է հանցավոր հետևանքների։ Սա հանձնարարություն ձևակերպ է որպես բոլոր զինվորական հանցագործությունները, որտեղ որ առաջին իսկ օրերից, որ պայից որ ձեր քննությամբ ձեռք բերված տվյալները բավականաչափ տեղեկություններ կտան արդեն կամ առնվազն հիմնավոր կասկածի մակարդակով հայտնի կլինի, որ հրամանատարական կազմի կողմից իրենց պարտականությունները պատշաճ չեն կատարվել, բոլոր դեպքերում միջնորդագրեր։ Իսկ եթե այ որոշակի ավելի ակնառու դրսևորումներ են ունեցել, այսինքն քրեական ենթամշակույթն ավելի այսպես խոր արմատներ է ունեցել այդ կոնկրետ ստորաբաժանումում, հետևողական ենք լինում, ընդհուպ ինձ եք այդ մասին ներկայացնում։ 2021-ին զինված ուժերում կատարված կոռուպցիոն բնույթի հանցագործության դեպքերից 192-ով քրեական գործեր են հարուցվել։ 6 գործ 14 անձի վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ Հատկապես պատերազմից հետո անընդունելի ու քրեայ իրավական խիստ գնահատականի են արժանի կոռուպցիոն դեպքերը բանակում, շեշտեց գլխավոր դատախազ Դավթյանը։ Չի կարող լինել բանակում կոռուպցիոն հանցագործության բացահայտում, որը արագ միջնորդագիր ներկայացնելու անհրաժեշտություն չունենա։ Այսինքն ավելի պարզ ասեմ, որ դրան նպաստած պատճառներ չլինեն եւ այդ նպաստած պայմաններն ու պատճառները վերացնելու անհրաժեշտություն չլինի։ Այսինքն սա ամենապարզ օրինակն է, որ մենք առաջի դեպքը հայտնաբերելուց կքննենք, հետո մեղքի աստիճանը կորոշենք, վնասի վերականգնմանը կհասնենք, ինչ կանենք, անմիջապես պետք է ազանգել ամենաբարձր ղեկավարությանը իրաց, որ ձեր մոտ կան սրան նպաստող հանգամանքներ։ Եկեք այս մարդուն ստեղից տեղափոխում եք, մեխանիզմն եք փոխում, այս մարդու նյութական պատասխանատու լինելու հանգամանքի մեջ ինչ փոփոխություններ եք իրականացնում, որ այս մարդը հաջորդ անգամ դա չանի։ Այսինքն այդ նույն հանձնարարությունը վերաբերում է նաև կոռուպցիոն հանցագործությունների մասով։ Շատ արագ բացահայտման առաջին պահից ընդ ու
գլխավոր շտաբի պետ ըստ պատասխանատվության, պաշտպանության նախարար պետք է միջնորդագրեր գնան։ Կոռուպցիոններով, պարոն Արության, դրանք բոլորը պետք է գնան, կամ ձեր ստորագրությամբ, կամ իմ ստորագրությամբ, անկախ նրանից, թե որ կայազորում, թե կուզ ամենափոքր կոռուպցիոն դրսևորումը եղած լինի։ Ամենաբարձր ղեկավարությունը մեր բանակի պետք է տեղյակ լինի, թե որ ուղակում կոռուպցիոն հանցագործության ինչ դրսևորում կա, որ խորամուխ լինի, պատասխանատու զգա։ Ընդ որում ամենակարևորը ոչ թե այն շաբլոն պահանջները դրեք միջնորդագրերի մեջ ենթարկել պատասխանատվության, պատասխանատվության ենթարկումը մենք ենք, մենք հենց քննում ենք, վերջում կհասկանանք սա քրեայիրավական քրեական պատասխանատվության, թե կարգապահական պատասխանատվության։ Մեր պահանջը միջնորդագրերով ղեկավար կազմից պետք է լինի դրան նպաստող պայմանները արագ վերացնելուն ուղղված միջոցներ ձեռնարկել։ Ու հետևողականություն ինչ արեցին այդտեղ։ Շատ շատ ցավով եմ խոսում, հատկապես 44-օրյա աղետալի պատերազմից հետո, որ մեր բանակում կարող են դեռևս կոռուպցիոն դրսևորումներ լինել։ Առանց բացառության դա կվերաբերվի զինված ուժերում ծառայողին կամ զինված ուժերի գործունեության հետ առնչություն ունեցող ցանկացած հանրային ծառայողին։ Դա կլինի զինվորական ոստիկանություն, դա կլինի զինվորական քնչական մարմնի քննիչ, զինվորական դադախազության դադախազ։ Բոլոր նրանք, ովքեր բանակին առնչվող հարցերում ունեն ներգրավվածություն ու կարող են մտքներով անցնել, դրանից ունենալ նյութական օգուտ։ Բայց ցավալիորեն կա փաստորեն։ Իսկ եթե կա, դրան պետք է հետևի առանց բացառության իրավական հետևանքները, իրավական պատասխանատվությունը, ոչ պակաս բարոյական պատասխանատվությունը։ Ես չգիտեմ էլ ինչ լեզվով դա ասեմ, էլի որ ամենտեղ հասնի։ Ախր այդ բանակից կերած հացից այդ հացն ուտող աղարյան համ պետք է զգա։ Պետք չկարանա ինքը մարսի դա։ Հազարավոր զոհերը մենք ունեցանք, որպեսզի դրանից հետո մարդիկ հլը մնան բանակում ու բանակից ինչ որ բան գողանան։ Նրա ընտանիքի անդամը իր գյուղում, իր քաղաքում ապրելու իրավունք չպետք է ունենա։ Իմ վերաբերմունքը շատ լավ գիտեն իմ գործընկերները։ Աննշան անկապ տեղեկություն, եթե ականջիս կհասնի զինվորական դատախազության որևէ դատախազի կողմից, ես հենց նյութական օգուտով չեմ ասում, ցանկացած անձնական շահագրգռությամբ ոչ օբյեկտիվ միջամտություններ։ Ես չեմ կարող հանդուրժել, ես չեմ կարող այդ մարդուն ինձ գործընկեր համարել ու շարունակել իր հետ աշխատել։ Ու ես ունեմ իմ բարոյական վերաբերմունքը իրանց նկատմամբ, ու ես ուզում եմ բոլորդ այդ վերաբերմունքը իրանց նկատմամբ ցույց տաք։ Իրանց ընտանիքները պետք է դա զգան։ Զինծառայողների շրջանում էլ, պարոն Զաքարյան, եւ նաեւ անկայտակության մասով, ամեն այս տեսակ դեպքի արդյունքում ես չգիտեմ, այնտեղ տեղում խորհրդակցություններով, մյուսներով պետք է այնքան բարձրաձայնվի, այդ մարդկանց նկարները պետք է ամբողջ բանակով շրջեն, որ սրանք արյուն ուտող մարդիկ են։ Տարիներ շարունակ խախտումներ են թույլ տրվել Պահեստազորի զորակոչի կազմակերպման աշխատանքներում։ Գլխավոր դատախազը հանձնարարել էր քննել Արցախյան երկրորդ պատերազմի աղետալի հետևանքներին բերած այս կարևոր պատճառներից մեկի հանգամանքները։ Միջդեռ նրա գնահատման պատերազմից հետո էլ զորակոչը պատշաճ չի կազմակերպվում։ Մեր ծավալուն ուսումնասիրությունները վկայեցին այն մասին, որ տևական ժամանակ, տարիներ շարունակ հանցավոր խախտումներ են թույլ տրվել Պահեստազորի զորակոչի կազմակերպման աշխատանքներում։ Եվ դրա հանցավոր հետևանքները բոլորիս համար ակնհայտ են։ Դրանով հարուցվեցին քրեական գործեր։ Բայց չի կարող գոհացուցիչ համարվել, որ այդ քրեական գործերով մենք դեռևս արդյունքներ չունենք։ Այո, քրեական գործը ծավալուն քրեական գործ է, բարդ քրեական գործ է, բայց այդ քրեական գործով լուծումները խիստ անհրաժեշտություն էին։ Պատերազմին առնչվող երկրորդ կարևոր ուղղությունը, որը առանձնացվել էր պատերազմական գործողությունների ընթացքում պատերազմ վարելու, հրամանը չկատարելու հանգամանքների հանցավոր դրսևորումները, մարտերի վարման և կազմակերպման գործընթացներում կատարված առերևույթ հանցավոր դեպքերը բացահայտելն էր։ Առ այսօր կատարվել է մեծածավալ քննություն, առանձին պատասխանատուների գործողություններին տրվել են գնահատականներ, սակայն դրանց արդյունավետությունը բարձրացնելու համար գլխավոր դատախազը նոր մոտեցումներ որդեգրելու անհրաժեշտություն է տեսնում։ Մենք պատերազմից հետո հարուցեցինք հարյուրավոր քրեական գործեր, որոնք վերաբերում էին կոնկրետ պատերազմական գործողությունների ընթացքում պատերազմ վարելու, հրամանը չկատարելու հանգամանքների հանցավոր դրսևորումներ։ Հետո քննությունը ավելի արդյունավետ դարձնելու համար մշակեցինք դրա համար առանձին պլանավորում քննության, ուղղություններով քրեական գործեր միավորեցինք,
տեղային քրական գործեր միավորեցինք, մեկ հրամանատարության հսկողության տակ գտնվող, փորձեցինք գտնել արդյունավետ մեխանիզմներ, որոնք կբերեին համապատասխան երկերի։ Եվ բոլորիս համար առաջին իսկ պահից էլ շատ ակնհայտ էր մեր հանրային ակնկալիքը, որ դրա համար հիմնական պատասխանատուները արդեն լինեին քրական պատասխանատվության ենթարկված։ Ես շատ լավ գիտեմ այս տեսակ քրական գործերով դատախազական որքան ակտեր են կիրառվել։ Առնվազն այս պայծառությամբ բազմաթիվ այդպիսի քրական գործեր եմ ես մտաբերում, որոնցով այդ դանդաղ գոտության, քննության անարդյունավետության պատճառով բազում դատախազական ակտեր են կիրառվել, ցուցումներ են կիրառվել, այդ ցուցումների պահանջները չեն կատարվել, նախաքննական մարմնի ներկայացուցիչը վարույթից հեռացվել է, ծառայական քննություններ են նախաձեռնվել եւ այլն։ Բայց պատկերը նույնն է։ Սա նշանակում է, որ մենք ինչ-որ մի նոր բան պետք է մտածենք։ Մեր քրեական գործերի, հատկապես զինվորական հանցագործությունների վերաբերյալ քրեական գործերի քննության ընթացքն ու արդյունքները ինքը մի մեծ պրոֆիլակտիկ աշխատանք է, մի մեծ պրոֆիլակտիկ նշանակություն ունի, որ ամեն անգամ նոր զորամասի հրամանատարը, նոր օպերացիայի պատասխանատուն ինքը կտեսնի, թե նմանատիպ իրավիճակներին ինչպիսի վերաբերմունք է եղել։ Հետպատերազմյան իրադրությունում սահմանային միջադեպերի արդյունքում զինծառայողների գերեվարման դեպքերով քննվող քրեական գործերով նախաքննությունը պետք է խորքային լինի, ընդգծեց գլխավոր դատախազը։ Ընդհանուր իրադրությունից կտրված մի քանի գերեվարված զինվորների արարքներին գնահատականներ տալը քրեական արդարադատության չի բերի։ Առաջին իսկ օրվանից իմ պահանջը եղել է, որ ամբողջ ծավալով սկսած այդ ծառայություն իրականացնող շարքային զինվորականից մինչև գլխավոր շտաբ, մինչև մենք չպարզենք, ով մեղավորության ինչ բաժին ունի, անհատական որևէ մեկի պատասխանատվության խնդիր չպետք է լուծվի։ Ես չեմ կարող արդարացի համարել այն դեպքը, երբ որ դատի տակ գերեվարված զինվորականին, որի գերեվարման հանգամանքների մեջ ոչ պակաս պատասխանատու է նաև հրամանատարը։ Արդյոք այդ հրամանատարը այդ պաշտպանությունը ճիշտ էր կազմակերպել։ Արդյոք ստեղծված հետեգուս բարոյա հոգեբանական իրավիճակն այնպիսին էր, որ այս զինվորականը չպետք է գերեվարվեր։ Մենք կկտրենք այդ օղակը եւ պատասխանատվության կենթարկվենք, մենք ենթարկենք միայն շարքայինին, մենք այստեղ ոչ մի քրեական արդարադատություն չենք իրականացնի։ Այո, գերեվարվողն էլ է ենթարկվելու պատասխանատվության, բայց դրա մեջ իր մեղքի բաժինն ունեցող հրամանատարն է։ Ադրբեջանի կողմից Հայաստանի եւ Արցախի դեմ գործված պատերազմական հանցագործությունների հումանիտար իրավունքի կոպիտ խախտումների առնչությամբ քննվող քրեական գործերով Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնատար անձանց նկատմամբ հարուցվել են քրեական հետապնդումներ, սակայն դրան շրջանակն ընդլայնելու անհրաժեշտություն կա։ Պատերազմից հետո մենք Ադրբեջանի ամենատարբեր քաղաքական, ռազմական ներկայացուցիչների կողմից հրապարակային հայտարարություններ ենք լսում, հրապարակային խոսք ենք լսում, որոնք չեն կարող համադրելի չլինել մեր քրական գործերով քննվող առանձին հանգամանքների հետ։ Շատ են դեպքերը, երբ որ մենք այդ որևէ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության ներկայացուցիչի խոսքից մեր մոտ քննվող քրական գործի պատասխանատուի չգտնենք։ Ադրբեջանի կողմից առանց բավարար հիմքերի ՀՀ ներկայացուցիչների նկատմամբ հարուցվող քրեական հետապնդումներին պետք է հակադրել Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության արարքներին տրվող քրեա իրավական անհերքելի, ամուր, միջազգային իրավական հարթակների օրինականությունից բխող եւ կասկած չհարուցող գնահատականներ։ Մեր մտածումը այս հարցերի հետ կապված առաջին իսկ պահից շատ հստակ է եղել։ Մենք քաղաքական, միջազգային, միջետնիկ էմոցիաներով ղեկավարվելով քրեական հետապնդումներ չենք իրականացնելու, քրեական վարույթներ չենք իրականացնելու։ Դա ոչ միայն մեր սկզբունքային մոտեցումն է, դա նաև այդ աշխատանքի արդյունավետության գնահատականն է։ Մեր հակառակորդը, իմ ասածի հակառակ տրամաբանությամբ է շարունակվել եւ ոչ մի միջազգային հետախուզական կառույց լուրջ չի վերաբերվել այս աշխատանքին։ Իսկ որևէ իրավական հետևանք դա իրենց երկրից դուրս չի առաջացրել, որտեվ ակնհայտ են եղել։ Իհարկե, եւ Ինտերպոլի կանոնադրությունը եւ միջպետական հետախուզության ապահեր շրջանակներում հետախուզական աշխատանքների հիմնադիր փաստաթղթերը իրենք որպես կանոն հարկավորումներ ունեն ձեռնպահ մնալու էթնիկ, քաղաքական, նույնիսկ ներքաղաքական զարգացումների ընթացքում քրեական հետապնդումներին։ Հետևաբար մենք նույն սկզբունքով ենք շարունակում,
ոչ թե ուղղակի էմոցիոնալ մակարդակում adecvat պատասխան ենք իրականացնում, թեկուզ նաև մենք հաճախակի լսում ենք մեր հանրային տարբեր շրջանակների կողմից այդպիսի քննադատություն, քրեական հետապնդման մարմինների նկատմամբ պահանջ եւ այլն։ Ոչ, այստեղ եւս մեր մոտեցումները բացարձակ իրավական են, բայց բացարձակ իրավական լինելու համար իմ գնահատմամբ մենք շատ քրեական գործերով արդեն պետք է ունենանք այնպիսի քննության տվյալներ եւ իմ ասած արդեն հրապարակային այնպիսի նյութեր, որոնց համադրության արդյունքում մենք հիմնավոր քրեական հետապնդումներ պետք է ունենանք Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կոնկրետ ներկայացուցիչների առարկայական անձնական պատասխանատվության կանոններից ելնելով կատարած արարքների համար։ Գլխավոր տվյալահազը կոնկրետ սեղմ ժամկետներ սահմանեց այս ուղղությամբ կատարված եւ նախաձեռնված աշխատանքների արդյունքներն իրեն ներկայացնելու համար։ Պատերազմից հետո զինտատախազները եղել են մարտական դիրքերում, դիրքերի կահավորման վերաբերյալ ուսումնասիրության բարձրագրված բոլոր խախտումները ուղարկել են գլխավոր շտաբ եւ պաշտպանության նախարարություն։ Զինտատախազ Վահե Հարությունյանը հայտնեց, որ կայազորների պետերի հավաստիացմամբ ինժեներատեխնիկական աշխատանքները կատարվում են, խնդիրը կարգավորվում է։ Գլխավոր դատախազը հանձնարարեց ամփոփել գույքագրված տվյալները եւ հատկապես գնալ այն խնդրի հետևից, որի մասին պատգամարնի կողմից արձագանք չի եղել։ Քննարկմանը մասնակցում էր նաեւ Արցախի գլխավոր դատախազ Գուրգեն Ներսիսյանը, նրան հրավիրել էր Հայաստանի իր գործընկերը։ Արցախյան պատերազմին առնչվող բազում հանգամանքներ քննության առարկային ինչպես Հայաստանում, այնպես էլ Արցախում քննվող քրեական գործերով համագործակցությունն անհրաժեշտ է։ Ես եմ հետաքրքրված ու կարողված եմ պատերազմի ընթացքում կատարած հանցագործությունների, նաև մեր ռազմաքաղաքական ղեկավարության կողմից հնարավոր չարաչարումների կամ հանգործության դեպքերի քննության արդյունքներով, բայց երևի մենք ավելի շատ արդեն կապի մեջ կլինենք հենց այդ գործերի հետ կապված պարոն Հարությունյանի հետ և առանձին դեպքերում նաև քննչական մարմնի հետ և մեր ունեցած տեղությունները փոխանակելու գուցե ինչ-որ առանձին դեպքերում նաև խորհրդատվության կարգով կամ տեղությունների փոխանակման ձևով, որպեսզի այն նույն հանրային սպասելիքները և որ կան Հայաստանում պարզևոր նույնը կան նաև Արցախում, բոլորն էլ սպասում են այդ դեպքերի քննության արդյունքները։